Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ 16-րդ օրն է Արցախը շրջափակման մեջ է։ Փակ է մնում Գորիս-Ստեփանակերտ ավտոճանապարհը։ Ադրբեջանական գործողությունների հետևանքով Արցախի 120,000 բնակիչ շարունակում է մնալ հումանիտար ճգնաժամի մեջ։ Տրանսպորտային ամբողջական շրջափակումը սպառնում է սննդի դեղորայք և վառելիքի պակասով։ Հայաստանի Արցախի մարդու իրավունքների պաշտպանները հրապարակել են արտահերթ համատեղ զեկույց նոր թարմացված տվյալներով։ Այն հրապարակվել է նաև անգլերեն տարբերակով։ Զեկույցում ամփոփվել է ադրբեջանական հանրային խոսույթը և վերլուծվել են ադրբեջանցի պաշտոնատար անձանց հայտարարությունները, որոնց արդյունքներով հետևությունը այն է, որ ադրբեջանական քաղաքական ղեկավարությունը կառավարության պաշտոնական ու մերձ պաշտոնական տեղեկատվական և հանրային կարծիքի ձևավորման հիմնական միջոցներով և փորձված մեթոդների կիրառմամբ դեռևս նոյեմբեր ամսից պատրաստել և ուղղորդել է հանրային կարծիքը Լաչինի հումանիտար միջանցքի արգելափակման համար։ Զեկույցում թարմացվել են նաև նոր փաստեր կեղծ բնապահպանական ակցիայի մասնակիցների վերաբերյալ։ Զեկույցը կներկայացվի միջազգային կազմակերպությունների միջազգային դատական հատյաններին։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունը իրազեկում է, որ ադրբեջանական հատուկ ծառայությունները օգտագործելով Արցախի քաղաքացիների Facebook-յան էջեր Արցախի Հանրապետության բնակիչներին տարհանելու վերաբերյալ կեղծ լուրեր են տարածում, նպատակ ունենալով խուճապ առաջացնել բնակչության շրջանում, կոչ են կանում չտրվել կեղծ լուրեր և պահպանել հանգստություն։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունը լիովին վերահսկում է իրավիճակը հանրապետության տարածքում կասկածելի բովանդակությամբ տեղեկություններ ստանալու դեպքում դիմեք Արցախի հանրապետության ազգային անվտանգության ծառայության պաշտոնական կայքեջին կամ զանգահարեք թեժ գծի հեռախոսահամարներին 047-94-41-26 և 41-26 տեղեկացնում են Արցախի ազգային անվտանգության ծառայությունից։ Ադրբեջանական և թուրքական մամուլը Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակի և երեք Արցախում տեղի ունեցած հանրային հանրահավաքի մասին այս թեմայով հասուլիս էր հրավիրվել մեդիակենտրոնում ադրբեջանագետ Տարոն Հովանիսյանն ու թուրքագետ Մուշեխ Խուդավերդյանը։ Նշել են, որ թուրք-ադրբեջանական մամուլի արձագանքները սպասելի էին։ Նախ հանրահավաքի մասնակիցների թիվն է շատ փոքր ներկայացվել, քանի որ Արցախի իրական բնակչության թիվը չի համապատասխանում ադրբեջանական քարոշչության թվերին։ Այստեղ իրենք հումանիտար միջանցքի փրացելով փորձում են ներկայացնել այն, որ տեսեք, միջազգային կազմակերպության, կարմիր խաչի միջնորդությամբ մի քանի հումանիտար մեքենայի անցումը սա միջանցք չէ։ Սա նշանակում է, սա հենց ընդհակառակը ինքնին ցույց է տալիս, որ շրջափակված է, որովհետև չշրջափակված տարածաշրջանում, չշրջափակված երկրում մուտքը, ելքը կարմիր խաչի միջոցով չի կարգավորվում։ Հենց կարմիր խաչին անդրադարձ կա օրինակ նույն մեդիայում։ Ահա, դե դա էին իրենք փորձում հիմնական մեխը ներկայացնել, բայց հակառակ տեսանկյունից։ Տեսեք, ես արդեն նշեցի, որ եթե կարմիր խաչով է միայն մուտքը ու ելքը, սա նշանակում է ու խոսում է տոտալ շրջափակման մասին և բոլոր այսպես նմանատիպ իրադրությունները տարբեր պետություններում, շրջաններում դրա մասին են խոսում, որտեղ չկա այլ ելք և ստիպված միայն կարմիր խաչն է բարձր մակարդակի բանակցությունների միջոցով կարողանում մի քանի անգամ այսպես ինչ-որ հումանիտար շատ այսպես ճգնաժամային իրավիճակներում միջամտություն ունենալ, այսինքն մի քանի հիվանդի ընդամենը շատ ծայրահեղ վիճակում գտնվող տեղափոխում, ռուս խաղաղապահների այդտեղ տեղափոխումն է բացի դրանից, որը առասարակ կապ չունի Արցախի ապաբլոկավորման կամ բլոկավորման հետ, որովհետև դա մի քանի այսպես մեքենաների իրենց անցումը կարող է լինել ընդամենը ռուս-ադրբեջանական պայմանավորվածության մաս և Արցախի խաղաղբնակչության հետ որևէ կապ չունի։ Եվ ընդհանուր առմամբ սա իրենք փորձում են ներկայացնել իբրև միջանցք են տրամադրել։ Իսկ ինչու են դա անում, որովհետև իրենց նպատակը իրականում Լաչինի միջանցքը ի սկզբանե եղել է, Լաչինի միջանցքը փակելը, միջանցքի նկատմամբ վերահսկողություն սահմանելը և այնպիսի մի իրավիճակի հասցնելը, որով այստեղ բնապահպանական և այլն դրանք ընդհանրապես կողքից այսպես առիթներ են, որով փորձում են հավելյալ վնասել, Արցախին, տնտեսությանը և այլն։
վերահսկողություն հաստատել է, իրենք իրենց պահանջների մեջ դեկտեմբերի 15-ին հենց բացահայտել հայտարարեցին, որ ուզում են անցակետեր տեղադրվի Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայության ու մաքսային կոմիտեի Լաչինի միջանցքի նկատմամբ, եւ հիմա էլ փորձում են դա լեգիտիմացնել, այսինքն ուզում են այնպիսի իրավիճակի հասցնել, որտեղ ցույց տան, որ այ միջանցքը այն է, որ իրենց այդտեղ տեղակայված այդ սադրիչները, որոնք Ադրբեջանի իշխանությունների կողմից են ֆինանսավորվել, ուղարկվել եւ այդտեղ հերթափոխով պահվում են, իրենց թույլտվությամբ պետք է անցնեն։ Չէ, որովհետեւ երբ որ նույն Կարմիր Խաչնել անցնում է, ինչպես է անցնում։ Գալիս են, խնդրում են այդ այսպես ճակերտավոր ցուցարարներին, որպեսզի նրանք ճանապարհի այդ հատվածը բացեն ինչ որ մի քանի րոպեով եւ իրենք կարողանան անցնել ու կարողանան հետ գնալ։ Այսինքն փաստացի ստացվում է այդ 1-2 այսպես միանգամյա անցումները լինում է բացառապես Ադրբեջանի թույլտվության միջոցով։ Շնորհակալություն, պարոն Խուդավերդյան, թուրքական մամուլը ինչպես է մեկնաբանում այս 14-օրյա իրավիճակը եւ հետաքրքիր է նաեւ 3 պահանջահավաքը արդյոք լուսաբանվել է, անդրադարձ եղել է։ Ադրբեջանի նպատակը հետեւյալն է՝ վերջնականապես հասնել նրան, որ հայկական կողմը պաշտոնապես ճանաչի Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, այլ ռուսական զորքերը այնտեղից հեռանան, քանի որ ադրբեջանական շահերին հստակորեն դեմ են, որ Ղարաբաղում լինան ռուսական զորքեր։ Ադրբեջանը ցանկանում է 1 օր առաջ ազատվել Ղարաբաղում գտնվող ռուսական զորքերից։ Եվ կարծում եմ հենց այս բնապահպանական պահանջների ետևում թաքնված գլխավոր պահանջը սա է, որ Ղարաբաղից ռուսական զորքերը հեռանան։ Ինչ վերաբերվում է թուրքական մամուլի արձագանքներին, ապա թուրքական մամուլը հիմնականում կրկնում է ադրբեջանական մամուլի ասասները, այսինքն թուրքական կողմը մեկ անգամ չէ որ նշել է, որ իրենք ադրբեջանի կողքին են այս հարցում, եւ քանի դեռ հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորված չեն, ապա չի կարող խոս գնել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման մասին, հետեւաբար կարող ենք նշել, որ ադրբեջանի դիրքորոշումը որևէ կերպ չի տարբերվում Թուրքիայի դիրքորոշումից, ավելի շուտ հակառակը նշենք, Թուրքիայի դիրքորոշումը որևէ կերպ չի տարբերվում այս հարցում ադրբեջանի դիրքորոշումից, և Թուրքիայի իշխանությունները մեկ անգամ չէ որ հայտարել են, որ Ղարաբաղյան հարցը հենց այն գլխավոր խնդիրն է, որը պետք է իր լուծումը ստանա, որպեսզի բացվեն Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանները, սկսվեն դիվանագիտական հարաբերություններ եւ այլն եւ այլն։ Իհարկե հետո գալիս են մյուս նախապայմանները, հա, այսինքն ցեղասպանության հարցում համաձայնության հասնել, հա, եւ այլն եւ այլն, եւ սակայն գլխավոր նախապայմանը հետեւյալն է. Ղարաբաղյան հարցը պետք է հստակորեն լուծվի, սա Թուրքիայի դիրքորոշումն է, իսկ ինչպես լուծվի, դիրքորոշումը հստակ է, Հայաստանը պետք է ճանաչի Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, հենց այս շեշտադրումը դնում են թուրքական իշխանությունը, որը իշխանությունները եւ որն էլ հստակորեն արտացոլվում է թուրքական մամուլում։ Բաքվում սովորող պակիստանցի ուսանողները միացել են Արցախը շրջափակած կեղծ բնապահպանների ակցիային։ Թեմայի շուրջ զրուցել են գործընկերներս։ Արդյոք ինչ է հայտնի այսպես կոչված նորահայտ բնապահպանների մասին։ Պակիստանացի ուսանողների ընկերակցությունը այսօր առավոտյան տարածել է հաղորդագրություն, որում նշվում է, որ նրանք միանում են այդպես կոչված ադրբեջանցի այդ բնապահպանների ակցիային եւ դատապարտում են Արցախի հայերին անօրինական, ուրեմն, ընդերքը շահագործելու համար։ Ընդ որում հստակ չի ասվում, արդյոք միանում ենք նշանակում է, որ նրանք ֆիզիկապես մասնակցելու են այդ բնապահպանների սադրիչ գործողություններին, թե ոչ, սակայն այլ աղբյուրներից ստացված տեղեկությունը հաստատում է այն, որ այդ ցուցարարների թվում կան նաև ոչ միայն Ադրբեջանի, այլ նաև Թուրքիայի եւ Պակիստանի քաղաքացիներ։ Նշեմ, որ օրեր առաջ նույն այդ ակցիային սատարելու մասին հայտարարել էր Պակիստանի երիտասարդական դիվանագիտության ֆորում կոչվող կազմակերպությունը, իսկ մինչ այդ իսլամական պետությունների կազմակերպության երիտասարդական ֆորումը եւ թուրքալեզու պետությունների երիտասարդական ֆորումը։ Այսպիսով իրավիճակը միջազգայինացվում է այն իմաստով, որ այդ ակցիային մասնակցում են նաեւ այլ երկրների քաղաքացիներ,
այն էլ երկրների, որոնց տարածքում պատրաստվածություն են անցնում տարբեր միջազգային ահաբեկչական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Կարծում եմ մենք առաքելություն ունենք նաև լրագրողներս եւս այս տեղեկությունը համաշխարհային հանրությանը սեփականությունը դարձնելու եւ կարծում եմ ել ավելի արդյունավետ կլինի, եթե այդ մասին իմանան Հնդկաստանում։ Արդյոք Ադրբեջանի ու Պակիստանի հարաբերությունները շարունակում են զարգանալ։ Այո, ընդամենը մի քանի օր առաջ Բաքու էր այցելել պաշտոնական այցով Պակիստանի ռազմածովային ուժերի հրամանատար Մուհամմադ Ահմադ Շահ Նիազին եւ նա բանակցություններ է անցկացրել Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի հետ։ Մինչ այդ էլ այլ բարձրաստիճան գեներալներ են այցելել Բաքու։ Ըստ որոշ տեղեկությունների, ինչ որ գործարք է նախապատրաստվում ռազմաքաղաքական, ռազմատեխնիկական ոլորտում, եւ ամենայն հավանականությամբ այդ գործարքը շուտով, այսինքն փաստաթղթի տեսք կստանա։ Երեք հաստատվեց տեղեկությունն այն մասին, որ մարտի սկզբին Բաքու պաշտոնական այցով այցելելու է Պակիստանի նախագահ, նոր նախագահ Մամնուն Հուսեյնը։ Այսինքն իշխանության փոփոխությունից հետո Իսլամաբադում որևէ բան չփոխվեց այն իմաստով, որ Պակիստանի դերը մեր տարածաշրջանում շարունակում է նույնչափ դեստրուկտիվ լինել։ Իսկ ռազմականից բացի կան այլ ոլորտներ, որտեղ Բաքվի եւ Իսլամաբադի հարաբերությունները զարգանում են։ Իրականում շատ քիչ են ոլորտները, որտեղ այդ երկրները ընդհանուր շահ են կարող են ունենալ, փնտրում են, բայց դժվարությամբ են գտնում։ Բավական է հիշատակել այն մասին, որ 2021 թվականի ընթացքում ապրանքաշրջանառությունը այդ երկու եղբայրական իրեր համարող պետությունների միջև ընդամենը 11 միլիոն դոլար էր, դա չնչին թիվ է, հա, Պակիստանի պես երկրի համար։ Իսկ մինչ այդ ընդհանրապես 8 միլիոն դոլարի էր հազիվ հասնում։ Այսինքն այն, ինչ միավորում է այդ պետություններին, դա հենց ռազմաքաղաքական համագործակցությունն է, որը ակտիվորեն խթանում են Անկարայից։ Այժմ Բաքվում պնդում են, որ գալիք տարի այդ ապրանքաշրջանառության ծավալը կերապատկվի։ Դա հնարավոր կլինի միայն ռազմատեխնիկական ոլորտում համագործակցությունը զարգացնելու շնորհիվ, իսկապես կան տեղեկություններն այն մասին, որ Ադրբեջանը պատրաստվում է Պակիստանա-Չինական արտադրության ինքնաթիռներ գնել Իսլամաբադից, եւ չի բացառվում, որ հենց այս գործարքը հնարավորություն կտա երապատկելու ապրանքաշրջանառությունը։ Բացի այդ, նաեւ այլ փորձեր են ձեռնարկվում ապրանքաշրջանառությունը խթանելու, մասնավորապես քննարկում են որոշ ապրանքատեսակների այդ մաքսային պարտավորություններից ազատելու հարցը։ Բաքվում պատրաստվում են բացել Պակիստանի առևտրական տունը, պալատը եւ այլն։ Բայց այությունը խնդիրը մնում է այն, որ բացի ռազմաքաղաքականից այլ ընդհանուր հետաքրքրություն այդ երկրները իսկապես չեն կարողանում գտնել։ Իսկ նավթագազային բնագավառը հետաքրքիր հանգամանք։ Օրերս Պակիստանի նավթի նախարար Մուսադիկ Մալիկը հայտարարել էր, որ մոտակա 2 ամիսների ընթացքում Պակիստանը եւս 20,000 տոննայով կավելացնի Ադրբեջանից գնվող գազի ծավալները եւ նաեւ հեղուկ գազ կսկսի գնել Ադրբեջանից։ Դա այն դեպքում, երբ Ադրբեջանը սեփական մշակման արտահանման ծավալները ողջ խոստացել է Եվրոպային, հա, տեղին հարց է առաջանում, որտեղից Ադրբեջանին հավելյալ գազի պաշարներ, եւ պատասխանը կարծում եմ ակնհայտ է։ Այսօր Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսանդր Նովակը հայտարարել է, որ Ռուսաստանը ավելացնելու է Ադրբեջանին գազի մատակարարումները։ Միաժամանակ Ադրբեջանը ավելացնում է գազի մատակարարումները Պակիստանին։ Այն դեպքում, երբ Պակիստանի արտգործնախարար Բխուտո Զարդարին մի քանի օր առաջ Վաշինգտոնում հայտարարել է, որ Իսլամաբադը ռուսական էներգակիրներ չի գնելու, այսինքն գնելու է ադրբեջանական գազ, ուրեմն գազ, որը Ադրբեջանը իր հերթին գնում է Ռուսաստանից։ Իդեպ նույն սխեման, նույն բանաձևը գործում է նաև Եվրոպայի հետ հարաբերություններում։ Ռուսաստանը ավելացնում է Ադրբեջանին գազի մատակարարումները, Ադրբեջանը ավելացնում է Եվրոպային գազի մատակարարումները, եւ ակնհայտ է դառնում, որ Ադրբեջանը պարզապես զբաղված է ռեէքսպորտով։ Այսինքն եվրոպացի չինովնիկները, որոնք ասում են, որ Ադրբեջանը վստահելի գործընկեր է, իսկ Ռուսաստանը ուրեմն պատժամիջոցները խստացնել, ըստ էության միայն ձև են անում, որ չեն գիտակցում, թե ում նավթն է այժմ սպառում Եվրոպայի արևելքը։ Շնորհակալություն, Արսեն։
Այսքանը մեր հաջորդ դարձ կոմիշամ 15-ին։